Ողջույն սիրելի ռադիո ունկնդիրներ։ Վեմ ռադիոյի եթերում հոգևոր զրույցներ հաղորդաշարն է։ Տաղավարում Տեր Մարկոս Քահանա Մանգասարյանն է։ Սիրելի ռադիո ունկնդիրներ, ինչպես եւ գիտենք, միասին սերտում ենք համատես ավետարանները եւ հասել ենք Լեռան քարոզին, Մատթեոսի ավետարանի 5-րդ գլուխ, որտեղ որ սկզբից եւ այդ մեր Տերը խոսում է երանիների մասին։ Եվ նախորդ հաղորդումների ընթացքում մենք արդեն հասցրել ենք 9 երանիներից 7-ի մասին խոսել։ Եվ ահա այսօր հասել ենք 8-րդ երանիին, եւ 8-րդ եւ 9-րդ երանիները միասին պետք է կարդանք եւ զրուցենք սրան շուրջ, որովհետեւ չնայած որ վստահ եմ գրեթե բոլորը դեռ շատ լավ հիշում եք 8-րդ եւ 9-րդ երանիները, բայց որ կարդամ մեկ անգամ եւս պիտի համոզվենք, որ այս երանիները ուղղակիորեն կապված են միմյանց հետ, կարծես թե 9-րդ երանին բացատրությունը առավել մանրամասնում է լինի 8-րդ երանի։ Ընթերցենք ուրեմն Մատթեոսի ավետարանից 5-րդ գլխի 10-ից 12-րդ համարները։ 8-րդ երանին 10-րդ համարում է գրված. «Երանի նրանց, որ հալածվում են արդարության համար, որովհետև նրանցն է երկնքի արկայությունը»։ Շարունակությունը 9-րդ երանին արդեն հետևյալն է. «Երանի է ձեզ, երբ ձեզ նախատեն ու հալածեն, եւ ին պատճառով ձեր մասին ամեն տեսակ չար խոսք սուտ ասեն. Ծնծացեք եւ ուրախացեք, որովհետև երկնքում ձեր վարձը շատ է, քանի որ այսպես հալածեցին մարգարեներին, որոնք ձեզանից առաջ են եղել»։ Մինչ բուն մեր մեկնությանը դառնալը, արդեն ավանդույթ դարձած սովորությանը դառնանք, կարդանք Խրիմյան հայրիկի «Մարգարիտ երկնից արքայության աշխատության մեջ» զետեղված խոսքերը, խոհերը, եւ տեսնենք թե ինչի մասին էր մտածում երանելի մեր հայրապետը Խրիմյան հայրիկը, երբ ավետարանի այս տողերը մեզպես կարդում էր եւ խոկում. «Երանի, որ հալածյալից են վասն արդարության, Հիսուս երանի կուտան նոցա, որ արդարության համար կհալածվին»։ Արդարություն նույն ինքն էր, որ հերկնից երևեցավ, արդարություն լույս էր, խավարը տեսավ զինքն եւ սկսեց հալածել։ «Հերովդես հալածեց մինչև Հեգիպտոս, դպիրք ու փարիսեցիք հալածեցին մինչև Իգողգոթա, Իգլուխ»։ Խաչին վերա մեռնող Աստուծո արդարության համար հալածվեցան ավետարանի ճշմարտության բոլոր քարոզիչներն, եւ այն, ինչ հալածանք կարող չէր կարճել նոցա ազատ լեզուն, մահվամբ երկրես բառնալ կուզեին արդարության կենթանի վկաներն. «Անթիվ որդիք եկեղեցվո, տիրոջ նման անմռունչ ոչխարի պես աշխարհիս անզգամներեն իսպանդ վարեցան»։ Այո, եկեղեցվո կյանք հալածանք է, յուր որդվոց երջանկություն չարչարանք, խաչակիր Սուրբն Պողոս ինքնալ այսպես կուսուցաներ, որ կամիցին աստված պաշտությամբ կյալ ի Քրիստոս Հիսուս ի հալածանը սկայցեն»։ «Երանի է ձեզ, հորժամ նախատիցենս ձեզ»։ Հիսուս 9-րդ երանին կուղե առյուր աշակերտս, որք հանդերցյալ էին նախնի մարգարեից նման, մանավանդ Հիսուս վարդապետին պես դեպի Գողգոթայի ճանապար երթալ, որոց համար նույն խաչին ծանրագույն վիշտ պատրաստ կար, կամակար սիրով տանել այն ամեն նախատանած զորթե ընտանի Իսրայելի ազգեն, և թե կրապարիշտ հեթանոսներեն անզնվիրաբար կրել հանձնարու էին, ոչ աղաղակել, ոչ վիճել, ոչ եւս տրտունջ բառնալ, տիրոջ հեզության նմանելով թող սպանեն ձեզ, թող թափի ձեր արյուն ի գետին, ձեր արյան երաշխավորն ես եմ», կսե Հիսուս։ «Կաթիլ մի չի կորսվիր, արդար Աբելի օրեն մինչև ի Զաքարիա Աստուծո սիրելիած ճանապարհ արյունով բացված է»։ Ձեզ մի հառաջ մարգարեներն նույն շաղվող գնացին, ահավասիկ և ես կերթամ, ոն և դուք աշակերտ կիմ, ետևես եկեք»։ Ահա և Խրիմյան հայրիկի խոսքերը 8-րդ և 9-րդ երանիների վերաբերյալ։ Մի հետաքրքիր
Երանգավորմամբ, որ 9-րդ Երանին Խրիմյան հայրիկը առանձնացնում է եւ ասում է, որ հատկապես առաքյալներին էր ուղված, որովհետեւ առաքյալները իրենք էլ մարգարեների նման պիտի հետևեին Տեր Իսուս Քրիստոսին եւ խաչի ճանապարհով գնային, նահատակության ճանապարհով գնային։ Բայց մենք դառնանք եւ 8-րդ Երանիից սկսենք։ Երանի նրանց, որ հալածվում են արդարության համար, որովհետև նրանցն է երկնքի արգայություն։ Ինչպես եւ Խրիմյան հայրիկն ասաց, բոլոր եկեղեցու հայրերն էլ անխտիր, գրեթե բոլորը, ինձ հանդիպած գոնե հայրերը եւ նրանց մեջ հենց առաջինը Հովհանես Ոսկեբերան հայրապետը, երբ խոսում են այս հատվածի մասին, միշտ շեշտում են, որ արդարությունը, որ հունարենում գրեթե նույն բառն է ճշմարտության համար, ինքը Տեր Իսուս Քրիստոս էր։ Այսինքն 8-րդ Երանիի մեջ, որ ասվում է, թե Երանի նրանց, որ հալածվում են արդարության համար, արդեն իսկ խոսվում են նրանց մասին, ովքեր հալածվում են Տեր Իսուս Քրիստոսի համար, իրենցն է երկնքի արքայությունը։ Եվ հետո 9-րդ Երանիի մեջ Հիսուս ավելի մանրամասնում է եւ ասում է, որ Երանի, որ նախատեն, նաեւ նախատինք բառն է ավելացնում, Երանի է ձեզ, երբ ձեզ նախատեն ու հալածեն իմ պատճառով, ձեր մասին ամեն տեսակ չար խոսք, սուտ ասեն։ Վերջում քաջալերում է Հիսուս ասելով, թե ցնծացեք եւ ուրախացեք, որովհետեւ երկնքում ձեր վարձը շատ է, քանի որ այսպես հալածեցին մարգարեներին, որոնք ձեզանից առաջ են եղել։ Ուրեմն 8-րդ Երանիի մեջ պարզապես ասվում է Երանի նրանց, ովքեր որ հալածվում են արդարության համար, իսկ 9-րդում Հիսուս առավել մանրամասնում եւ ասում է Երանի ձեզ, որ իմ անվան համար հալածանք կրեք, որ ձեզ նախատեն ու հալածեն իմ պատճառով եւ ամեն տեսակ սուտ բան, չար խոսք ասեն ձեզ։ Ուրեմն, եթե փորձենք մի պահ դառնալ Հիսուսի ժամանակները, ամեն բան ավելի պարզ ու ավելի գունեղ կդառնա։ Տեսեք, այսօր երբ որ խոսում ենք հալածանքների մասին, երբ խոսում ենք չարչարանքի, նախատինքի մասին, զրպարտության մասին, այն մասին, որ չար բառեր, սուտ կարող են ասել որևէ քրիստոնյայի, իրականությունը մի փոքր ուրիշ է կարծես։ Այսօրվա քրիստոնյայի մասին է խոսքը, այսօրվա Հայաստանի, մեր պարզ հավատացյալների, մեր քրիստոնյաներից, մեր հոգևորականներից թեկուզ մասին է խոսքը։ Մենք երբ որ ասում ենք հալածանք, մենք անմիջապես հեռավոր անցյալում տեղի ունեցած դեպքերն ենք հիշում, անշուշտ ինքներս բոլորս քաջ իմանալով, որ մերձավոր արևելքում այսօր էլ շարունակվում են հալածանքները և թշնամությունը շարունակվում է քրիստոնյաների հանդեպ, հալածում են դեռևս քրիստոնյա լինելու համար, մարդիկ պատիժ են կրում, նույնիսկ նրանք մահվան սպառնալիքի տակ են իրենց աստծուն պաշտում, չեն կարող Սիրիան մոռանալ, չեն կարող հատկապես Եգիպտոսում տեղի ունեցածները մոռանալ, երբ բարի ուղիղ իմաստով մարդիկ հալածում են քրիստոնյաներին, սպանում են նրանց քրիստոնյա լինելու համար։ Այո, ինչ որ գերտերությունների, ինչ որ հաղորդագրություններ, ասելիք փոխանցելով, պատգամներ փոխանցելով, բայց ամեն դեպքում փաստը մնում է փաստ։ Եվ վերջին դեպքերն էլ, եթե հիշենք, քրիստոնեական տաճարներ են պայթեցնում, որոնց մեջ նաև մեր տաճարներից են պայթեցրել Տերզորում։ Ուրեմն, երբ որ մենք խոսում ենք հալածանք, մեզ համար այս հալածանք կոչված ինչ որտեղ հեռու է, չնայած որ ոչ վաղ անցյալում, 4-րդ դարում կամ 3-րդ դարում չէ միայն որ քրիստոնյաներին հալածել են, այսօր էլ քրիստոնյաներին հալածում են, եւ իսլամական պետություն կոչված չարիքը, որի մասին բոլորս գիտենք, լսում ենք պարբերաբար, շատ անգամ հենց քրիստոնյաների ցուցադրաբար մորթում եւ նահատակության է տանում, բայց այսքանն էլ մեզ համար ինչ որ հեռավոր մի բան է, որովհետև մենք մեր մաշկի վրա այս պահին հալածանքի վտանգը չենք զգում։ Ուրեմն, մի պահ դառնանք դեպի Հիսուսի ժամանակները եւ փորձենք հասկանալ, թե ինչ նկատի ուներ Հիսուս, երբ ասում էր Երանի ձեզ, որ հալածվեք արդարության համար, եւ կամ որ նույնն է Երանի ձեզ, որ հալածվեք ինձ համար, նախատեն ձեզ եւ հալածեն ինձ համար։ Այն երկիրը, որտեղ որ Հիսուս ապրում էր, երկրավոր իր կյանքը, քարոզում, վարդապետությունը տարածում, առաքյալների հետ շրջում, բժշկություններ գործում, մարդկանց հետ զրուցում, մխիթարում շատերին, ուսուցանում, սա մաս էր կազմում հռոմեական հսկայածավալ կայսրության։ Իսրայելը պարզապես փոքրիկ մի մաս էր ամբողջ հռոմեական կայսրության, որի սահմանները հյուսիս արևմուտքից բրիտանական կղզիներից մինչև ձգվում էին դեպի արևելք, դեպի Իսրայելի երկիրը, իսկ մյուս կողմից էլ գերմանների, այսպես կարող ենք ասել, երկրներից մինչև Աֆրիկա։ Ուրեմն հսկայածավալ
սարսափելի մեծ մի տերություն էր, որտեղ որ բազմաթիվ կրոններ, բազմաթիվ ազգություններ, բազմաթիվ ուրեմն աշխարհայացք կրող մարդկանց խմբեր, փիլիսոփայական դպրոցի ներկայացուցիչներ, բազմաթիվ մշակութային շերտեր, ամեն բան խառնված էր այս կայսրության մեջ, եւ բնական է որ ինչ որ կերպ կայսրությունը ղեկավարողները պիտի փորձեին իրենց ձեռքի մեջ պահել ամբողջ ժողովրդին։ Եվ ուրեմն առաջին հերթին փորձեցին կրոնական հարցերը կարգավորել եւ տարբեր հեթանոսական աստվածների փորձեցին դեմ տալ, այսպես ասենք, որպեսի մարդիկ պաշտեին եւ պարտադիր դարձրեցին այդ պաշտելը, որ այս է մեր աստվածը, սրան պիտի պաշտեք։ Բայց տեսան, որ չի ստացվում։ Գերմանները այլ կերպ վերաբերվեցին, հրեաները ընդհանրապես այլ կերպ, Աֆրիկայում գտնվող տարբեր ցեղեր չհամաձայնվեցին, ընդդիմություններ եղան, ըմբոստություններ եղան, հալածանքներ եղան, բայց ի վերջո չստացվեց։ Որոշեցին փոխարինել որևէ աստվածության պարտադիր պաշտամունքը օրենքով եւ դատական ատյանով, կարելի է մի տեսակ ասել օրենքի պաշտամունքով, որովհետեւ ինչ ճիշտ ճիշտ հռոմեական կայսրությունում օրենքը ամեն ինչից վեր էր։ Եթե այսօր խոսում են դեմոկրատիայի մասին, ժողովրդավարության մասին կամ օրինական երկիր կառուցելու մասին, ես միշտ խորհուրդ եմ տալիս, որ հիշեն գոնե Հռոմը, որ ամենամեծ կայսրությունն էր, որտեղ որ օրենքը գերիշխում էր ամեն ինչում։ Այո, հռոմեացիները կարողացել էին հասնել դրան, որ իրենց օրենքը, դատական համակարգը գրեթե անթերի էին գործում, բայց այդքանով հանդերձ իրենք չկարողացան քրիստոնեության դեմն առնել, այսպես ասենք։ Բայց տեսան, որ ոչ, սա էլ չի ստացվում։ Ի վերջո եկան հասան նորից կրոնական գաղափարին ու որոշեցին այս անգամ արդեն կայսրի պաշտամունքը տարածել։ Եվ նոր գտակարանը մեզ այս մասին հենց վկայում է, որ կայսրին տեր էին կոչում շատերը։ Ուրեմն ոչ ոք չի կարող կայսրին տեր ասել և մնալ քրիստոնյա։ Պողոս Առաքյալը Կորինթասներին ուղղված իր նամակի մեջ այս մասին խոսք ունի, որտեղ որ խոսում է այն մասին, թե ոչ ոք չի կարող Սուրբ Հոգով լցված լինել և ասել, որ կայսրը տեր է։ Ուրեմն այս տողերը և գործ քառակելոցը ընդհանուր առմամբ մեզ բազում առիթներ ունեն վկայելու, որ կայսեր պաշտամունքը կար, և Կլավդիոս կայսրից սկսած հատկապես ամեն տեղ փորձում էին կայսեր պաշտամունքը պարտադրել, և ասում են, որ այո, կայսրը տեր է, կյուրիոս բառն է տերը, որ ոչ միայն պարզապես ինչ-որ մեկի ղեկավար լինելն է ցույց տալիս, այլ ցույց է տալիս աստվածային բնություն, ուրեմն կայսրը աստվածային հատկություն ունեցող մեկն էր Հռոմի համար, և բոլորը պարտավոր էին պաշտել։ Հիմա պատկերացնենք Տեր Իսուս Քրիստոսին և իր հետևորդներին, մարդիկ, ովքեր որ ընդունում են, որ միակ ճշմարիտ Աստված իրենց իմացած Աստվածն է, որ Աստուծո որդին Տեր Իսուս Քրիստոսն է, և որ ոչ ոքի իրենք տեր չեն կարող ասել, բացի Տեր Իսուս Քրիստոսից։ Եվ ուրեմն մարդիկ գալիս են այսպիսի իրավիճակի առաջ են կանգնում, որ երբ հատկապես արդեն քրիստոնեությունը տարածվել էր, Քրիստոսի խաչելությունից հետո, համբարձումից հետո եմ ես ասում, հա, երբ որ մարդիկ արդեն տեսել էին, ընդունել էին, մկրտվել էին, շարժվում էին քրիստոնեական ճանապարհով, ապրում էին քրիստոնեական կյանքով, այս մարդիկ իրենք իրենց կյանքում անդադար անարդարության հետ պիտի բախվեին, անարդարության առաջ պիտի կանգնեին, որովհետև օրինակի համար մեկը, ասենք, շատ հմուտ արծաթագործ էր, եղած տաճարները մեծամասամբ հեթանոսական տաճարներ են, այս մարդուն մեկը հեթանոս մի քուրմ կարող էր գալ և ասել, ոչ, ես ուզում եմ այսինչ աստվածուհու, այսինչ զարդարանքի պատվեր տալ, կամ հենց տարբեր առարկաներ ծիսական փայտից կլինեին, քարից կլինեին, կամ մեկը կարող էր ինքը որմնադիր լինել և իրեն կարող էին ասել, արի և կառուցիր հեթանոսական այսինչ տաճարը, և այդ որմնադիրը և արծաթագործը և մնացածները իրենք եթե քրիստոնյա լինեին, բնական է, որ մեծ խնդրի առաջ էին կանգնելու, որովհետև իրենք չէին կառուցի ոչինչ, չէին պատրաստի ոչինչ հեթանոսական աստվածների համար, նույնիսկ խնդիր կար միսը ուտելու, այն միսը, որը որ հեթանոս աստվածություններին զոհաբերվել էր, Կորինթոսում այդ խնդիրը կար, Պողոս Առաքյալը վերստին Կորինթոսներին ուղված նամակի մեջ խոսում է այս մասին, մարդիկ միսը չէին ուտում, որովհետև ասում էին դա հեթանոսական աստվածներին զոհաբերված միս է, չնայած որ ոմանք էլ ասում էին «Էմեզ ինչ, հեթանոսական աստվածներին է զոհաբերել, թե ում է զոհաբերել, ես միս է, գնում եմ շուկայից, առնում եմ, բերում եմ, ուտում եմ»։ Այսինքն խնդիրն էս էր հեթանոսական այդ պաշտամունքի արարողությունների, հատկապես մեծ տոների, չգիտեմ, պատերազմական տարբեր դրվագներում հաղթանակ նշելու հետ կապված մարդիկ զոհաբերություններ են անում 100, 200, մինչև 1000, հազարավոր հասնող կենդանիներ զոհաբերվում էին, բնական է, այդ ամբողջը ոչ էին ողջակիզելու, վառելու տաճարներում հեթանոսական, ոչ, մի մասն էին միայն ողջակիզելու, մնացածը տալու էին, և մարդիկ քեֆ ուրախություն պիտի անեն, այ մի մասն էլ գնում էր շուկա վաճառքի։ Ուրեմն տեսեք, նույնիսկ միսը, որը որ
զոհաբերված, կենթանուց էր վերցված։ Այս միսը մարդիկ չէին ուզում առնել, որովհետև ասում էին, մենք քրիստոնեական կրոնին ենք հետևում։ Ուրեմն մեր իրավահության մեջ չի մտնում այսօր քննարկել, արդյոք ճիշտ էին անում, թե ոչ, ինչու էին այդպես մտածում, սա մի կողմ թողնենք, բայց խնդիրը այսքան նուրբ էր, որովհետև մարդկանց հոգևոր պատկերացումներին էր վերաբերում։ Եվ ուրեմն տարօրինակ չէ, որ իրենք անընդհատ անարդարության առաջ պիտի կանգնեին, իրենց համար լուրջ խնդիր էր լինելու, որ մնադրի համար լուրջ խնդիր էր լինելու հեթանոսական աստվածության տաճար կառուցել, և ինքը չէր ուզենալու, իրեն հալածելու էին, ու իրեն ասելու էին, որ դու պարզապես անմիտ մեկն ես, դու խելք չունես, որովհետև քեզ գործ ենք առաջարկում, և դու չես ուզում։ Իսկ գործը հեթանոսական աշխարհում էր, ամեն բան կապված էր հեթանոսության հետ, կլիներ սա որմնադիր, կլիներ հագուստ կարող մեկը, կլիներ արծաթագործ, ով ուզում էր լիներ, ինքը գործ ուներ հեթանոսների հետ, հեթանոսների աշխարհում, նույնիսկ ընտանիքների մեջ սկսեցին արդեն լուրջ խնդիրներ առաջանալ, որովհետև ամուսիններից մեկը եթե հեթանոս էր, մյուսը քրիստոնյա, այստեղ արդեն խնդիր էր ծագում, շատ շատերը իրենց տան դռները փակ էին գտնում իրենց իսկ առաջ, քանի որ իրենք քրիստոնեություն էին ընդունել։ Նույնիսկ հարցեր չէ առաջացել, էլի Պողոս Առաքյալի Կորինթոսներին ուղված թղթից ենք տեսնում, որտեւ Կորինթոս քաղաքը ինքը հեթանոսական քաղաք էր, և բնական է, որ Պողոս Առաքյալը Կորինթոսի ներքին խնդիրներին պիտի անդրադառնար, ուրեմն տեսեք որքան հետաքրքիր է, տարբեր առիթներով Կորինթոսի ժողովրդին ուղված նամակից մենք տեղեկություններ ենք քաղում հեթանոսական բարքերով ապրող մարդկանց մասին, ովքեր որ քրիստոնեության հետ առնչվում էին։ Նույն ուրեմն այս ընտանեկան հարցերի լուծման համար Պողոս Առաքյալը ասում է, որ պետք չի բաժանվել, որովհետև շատերը ասում են, պիտի բաժանվենք, ուրեմն, եթե իմ կինը հեթանոս է, ես մնացել եմ քրիստոնյա, կամ եթե ես դարձել եմ քրիստոնյա ինքն եմ, պետք է բաժանվել, տարբերակ չունենք մենք պաստորեն, բայց Պողոս Առաքյալն ասում է, որ պետք չի բաժանվել, որովհետև Պողոս Առաքյալը շատ լավ գիտեր, ինքը ասում էր, որ ամուսինն իր կնոջ սրբությամբ է սուրբ, և կինն իր տղամարդու սրբությամբ է սուրբ։ Պողոս Առաքյալը շատ լավ գիտեր, որ ի վերջո եթե մի հարգի տակ և հեթանոս կա, և քրիստոնյա, եթե ճշմարիտ քրիստոնյա է, այս քրիստոնյան քրիստոնեությունը հաղթելու է, ուրեմն սա էլ փոքրիկ պատասխան բոլոր մեր այն ռադիոընկերներին, ովքեր որ երբեմն ինձ հարցնում են տարբեր առիթներով, որ Տեր Հայր, ինչ անենք, եթե մեր տանը ընտանիքի անդամներից մեկը անհավատ է, չի հավատում, պատասխանը շատ պարզ է սիրելիներ, դուք ճշմարիտ կերպով շարունակեք հավատալ, մի խեղդեք իրեն, մի պարտադրեք, նույնիսկ ձեր քրիստոնեությունը մի պարտադրեք իրենց, բայց փորձեք ապրել սիրով, խաղաղության ու լույսի մեջ, ու անհնար է, որ ձեր կողակիցը, ձեր հարազատը չփոխվի, ուրեմն փնտրեք խնդիրը ձեր մեջ առաջին հերթին, և ոչ թե մարդկանց խեղդելով, քարոզելով, քարոզեք ձեր կյանքով, ձեր վարկով։ Ուրեմն այսպիսի նուրբ հարցերի առաջ էին կանգնած, ես դեռ չեմ խոսում այն մասին, որ Տեր Հիսուս Քրիստոսի համբարձումից 31-32 տարի հետո 64-65 թվականին Ներոն կայսրը արդեն տեսնելով քրիստոնյաների շատացումը, տեսնելով թե ինչպիսի հսկա ծավալներ է ստանում Քրիստոսին պաշտողների թիվը, որոշեց հալածանքները սկսել, և հայտարարք մեծ հալածանքները սկսվեցին, այս մասին անշուշտ շատ-շատերս կարդացել ենք Սենկևիչի հոյարթաս գեղարվեստական ուրեմն գործում իր վեպի մեջ, ֆիլմն էլ կա, էկրանիզացիան էլ շատ գեղեցիկ, շատ լավ գիտենք, թե ինչպես էին քրիստոնյաներին իբրև ջահ վառում Ներոնի այգիների մեջ, թե ինչպես էին քրիստոնյաներին գազանների երախը շպրտում, թե ինչպես էին քրիստոնյաներին ծաղր ու ծանակի ենթարկում, նրանց վերջին կտանքների ենթարկելով աչքերն էին հանում, վառում էին, կամ նկարագրություններ շատ դժվար է ասելը, որովհետև տեսարաններն էլ անտանելի են, բայց մի պահ պատկերացնենք, որ եթե մենք այսօր խոսելիս այդ տեսարանները պատկերացնելիս ենք սահմռկում, ապա իրականությունն որքան դաժան էր։ Իսկ Ռոմը քրիստոնյաներին հալածեց մի քանի պատճառով, որովհետև կայսրին տեր չասացին, այլ Տեր Հիսուս Քրիստոսին միայն տեր ընդունեցին, և որովհետև Ռոմը չէր ուզում, որ իր կայսրության տարածքում բնակվող տարբեր ազգեր տարբեր կրոնական պատկանելություն ունենային, որովհետև դրանով իրենք լավ հասկանում էին, որ թուլանում էր իրենց իսկ կայսրությունը, դրա համար է, որ հետագայում Կոստանդիանոս մեծ կայսրը, որքան էլ որ մենք իրեն սուրբ ենք համարում, ընդհանրական եկեղեցին էլ սուրբ է համարում, որքան էլ որ ինքը սուրբ է, բայց իր մոտեցումը քրիստոնեության նաև քաղաքական դիրքերից էր, այսինքն ինքը շատ լավ հասկանում էր, որ այս քրիստոնեությունը, որ մինչև 4-րդ դար հասել է այսքան տաժանակի իր հալածանքներից, չարչարանքներից հետո, և դեռ շարունակում է գոյություն ունենալ, ուրեմն պետք է հաշվի նստել սրա հետ, և թերևս ազատություն տալ, որովհետև մի օր
Միգուցե սրանք գերակշիռ լինեն։ Իսկ քրիստոնյաներին չէին սիրում եւ իրենց հանդեպ սուտ խոսքեր էին ասում, ինչպես որ ավետարանն էլ ասում է։ Չէ՞։ Ասում է. «Ենանե ձեզ, եթե իմ պատճառով ձեր մասին ամեն տեսակ չար խոսք սուտ ասեն»։ Ամենատարածված ստերից մեկը հռոմեական կայսրության մեջ, որի վրա հենվելով Հռոմը նաեւ հալածանքներ էր կազմակերպում քրիստոնյաների հանդեպ, հետեւյալն էր. Ասում էին, որ այս քրիստոնյաները մարդակեր են։ Ասում էին, որ սրանք իրենց առաջնորդի միսն են ուտում և արյունն են խմում։ Է պատճառը անշուշտ բոլորիս քաջ հայտնի է, թե ինչու են այսպես ասում, և հատկապես քրիստոնյաներն էլ հալածանքի մեջ գտնվելով իրենք չեն կարող ցերեկը հանդիպել, չեն կարող իրենց պաշտամունքը ազատ կերպով վարել, այս տիպված գիշերն էին հավաքվում, գիշերներն էին հանդիպում, ծես անում, աղոթք անում միասին, իսկ առաջին իսկ դարում միասին ընդհանրական աղոթքը շատ ավելի կարևոր էր, քան այսօր ենք, և մարդիկ շատ ավելի լավ էին զգում դրա կարևորությունը, քան այսօր ենք մենք այդ ընդհանական աղոթքի կարևորությունն զգում։ Մարդիկ ասում էին, որ սրանք գիշերները հավաքվում են, և հավաքվում էին, ասեմ, հիմնականում գերեզմաններում, կատակոմբ կոչվածներում, ժայռափոր գերեզմաններում, այն ժամանակվա գերեզմանները հողի մեջ փորված չէին, այլ ժայռափոր էին, ինչպես որ Տեր Իսուս Քրիստոսին էլ ժայռափոր, վիմափոր գերեզմանում դրեցին, և ուրեմն քրիստոնյաներն էլ հավաքվում էին վիմափոր գերեզմաններում գիշերը, որպեսի ոչ ոք չտեսնի և ընդեղ աղոթք են անում, որտև շատ շատերը նույնիսկ կայսեր պալատից, արքունական պալատի ուրեմն ներկայացուցիչներ, տարբեր նախարարներ ժամանակի ընթացքում դառնում էին քրիստոնյա, և իրենք գիշերը գաղտնի կերպով այցելում էին քրիստոնյաների հավաքներին, և միասին աղոթք են անում, ճաշակում էին իրենց տիրոջ մարմինն ու խմում նրա արյունը։ Հաղորդություն այս է, որ կա, չէ՞, Տեր Իսուս Քրիստոս ինքն ասում է. «Այս է իմ մարմինը, ով որ սա ուտի, հավիտենական կյանք պիտի ուտի, և այս էլ իմ արյունն է, ով որ ըմպի, նա պիտի փրկություն գտնի»։ Այս է ճանապարհը։ Եվ ինքը ասում էր սա արեքի միշատակի համար, բայց մենք նաև շատ լավ գիտենք, որ պատարագի ժամանակ հացն ու գինին փոխակերպվում են ճշմարիտ կերպով Տեր Իսուս Քրիստոսի մարմինի ու արյան։ Ուրեմն հռոմեացիների մեջ տարածել էին լուրեր, թե այս մարդիկ ճշմարիտ կերպով իրենց առաջնորդի մարմինն են ուտում և արյունը խմում։ Հետո նաև կեղծ լուրեր տարածեցին, թե քրիստոնյաները ամեն իրենց երեկոյան գիշերային այդ հավաքներին մի մանուկ են զոհում։ Հետո նաև տարբեր մեղքերի մեջ մեղադրեցին, որ գիշերները հավաքվում են, և հատկապես երբ որ լսեցին սիրո ողջույնի, սիրո համբույրի մասին, սրանք արդեն սկսեցին տարբեր բարոյական խնդիրների անդրադառնալ, թե քրիստոնյական այդ հավաքները իրականում անպարկեշտ զբաղմունքներով զբաղվելու ինչ-որ առիթ են, ամեն բան խոսեցին, բայց բնական է, որ Հռոմի կայսրության ամենից խանգարող հանգամանքը կայսրության և ղեկավարներին այն էր, որ քրիստոնյաները կայսրին տեր չէին ասի և կայսրին չպաշտելու համար պատրաստ էին մեռնել։ Նույնիսկ կայսրերից շատ շատերը և հալածանքները կազմակերպողներից շատ շատերն ասում էին «Առերես, առերես» քրիստոնյաներին, հատկապես որ քրիստոնյաների մեջ մեծանուն դեմքեր կային, որ տանում էին նահատակության։ Մենք գիտենք, այդպես Սուրբ Սարգիս կար, Սուրբ Գևորգը, տարբեր զորավարներ, նույնիսկ մեծ ուրեմն լեգիոնների առաջնորդներ, մեծ զորավարներ, երբ որ կանգնում էին դատաստանի առաջ, նրանց սկզբից առաջարկում էին, որ դուք կարող եք հիմա ասել, որ կայսրին պաշտում եք, այ մարդ, մենք ձեզ բաց կթողնենք, գնացեք դուք ձեր պաշտամունքին էլի, բայց նույնիսկ առերես չէին համաձայնվում այս մարդիկ, և մեռնում էին, պատրաստ էին նահատակվել, և Հռոմի կայսրությունը իրականում չհասկանալով մեծ լավություն էր անում մեզ հետևյալ առումով. նահատակություններից առաջ Հռոմը ասացին նախորդի, որ ամեն բան իրենց համար օրենքով, կարգով, սահմանով էր, ոչ մի բան կամայականությամբ չէր, օրենքով պետք է հաստատվեր, նոր արվեր։ Հիմա որևէ մեկին, նույնիսկ քրիստոնյային, կորած բոլորած մի քրիստոնյայի, որ իրենց մեծ արժեք չէր ներկայացնում որևէ հռոմեացու համար, որտեղ մենք գիտենք, որ եթե Հռոմի քաղաքացի լիներ, հատկապես հայտնի մեկը լիներ, իրենք մի քիչ այլ կերպ էին վերաբերվում, օրինակի համար Պողոս Առաքյալին իր հանդեպ վերաբերմունքն այլ էր, Պողոս Առաքյալին չխաչեցին, չէ՞, չխաչեցին, որովհետև համարեցին, որ ինքը Հռոմի քաղաքացի է, երբ որ դատավորն իմանում է, որ Հռոմի քաղաքացի է, վերաբերմունքն ուրիշ է, ուրեմն անարգ մահով իրեն չեն սպանի, մահապատիժը չեն կանի, ուրեմն բոլորին անխտիր հայտնի մեկը լիներ, թե անհայտ, դատավարությունը կազմակերպում էին, և հստակ հարց ու պատասխանները գրում էին, հարցնողը, հալածանքը կազմակերպողները միշտ հարցնում էին, ով ես, ինչի համար ես պաշտում, հրաժարվիր և քեզ կյանք կտանք, եթե չհրաժարվես, այսպես կվարվենք, ու այդ ամբողջ արձանագրվում էր, և հռոմեացիները առանց իմանալու առաջին իսկ քրիստոնեական վկայաբանություններն էին գրի առնում նահատակության մասին առաջին
վկայություններն էին իրենք հավաքում, որոնք հետո դառնալու էին մեր վարք սրբոցների, տարբեր վկայաբանությունների հիմքը, որտեվ մենք շատ-շատ այսպիսի դրվագներ տարբեր նահատակների նահատակության վերաբերյալ քաղում ենք պարզապես այն պատճառով տարբեր աղբյուրներից, որովհետև հռոմեացիները գրի են առել։ Ուրեմն հալածանքների մասին է խոսքը, բայց այս ամենը ինչ որ քննարկեցինք գերազանցապես վերաբերվում էր անցյալին, եւ ինչպես որ հաղորդման սկզբից էլ ասացի, այո, իմանալով հանդերձ, որ այսօր էլ շատ-շատերին քրիստոնյա լինելու համար, պարզապես քրիստոնյա լինելու համար նահատակության են տանում, մենք այնքան էլ չենք անհանգստանում, որովհետեւ մեր կաշվին դեռ չի հասել, էլի մեզ անձամբ նեղություն չի տվել։ Զարմանալի մի երևույթ կա, որի պատասխանը ես դժվարանում եմ գտնել, միգուցե ես երիտասարդ եմ, դրա համար լավ չեմ կարողանում հասկանալ, բայց նայեցեք, չէ՞ որ մեզ էլ էին հալածում, ոչ վաղանցյալում, գնացեք Հաղպատ, գնացեք Սանային, գնացեք մեր հին վանքերը, շատ-շատերը այդ վանքերից խաչքարերի վրա նույնիսկ փամփուշտի գնդակների տեղ կա, ոչ վաղանցյալում, նախորդ 70 տարիների ընթացքում քանի վանքերում հոգևորականներին գնդակը արեցին, պարզապես այն պատճառով, որ իրենք հոգևորական են, որ իրենք քրիստոնյա են, քանիսին աքսորեցին Սիբիր ու այնտեղ սպանեցին հազարավորների, ինչի պատճառով, պարզապես որովհետև քրիստոնյա են։ Բայց մենք այս ամենը մոռացել ենք, հետաքրքիր է, մարդը շատ հեշտ է փոխվում, շատ դյուրությամբ է հարմարվում նոր ավելի բարվոք պայմաններին, եւ լրիվ մոռանում է, թե քիչ առաջ ինչ կար։ Նույնիսկ այն մարդը, ով որ իր տունը վերանորոգել է, վերանորոգումից մեկ ամիս, երկու ամիս հետո, երբ որ փորձում է հիշել, թե ինչպիսին էր իր նախորդ տունը, երբ որ դեռ վերանորոգված չէր, մոռանում է։ Ուրեմն մենք էլ ենք այդպես, հալածանքներից, երբ որ անցանք, վերջացան հալածանքները, շատ արագ մոռացանք այդ հալածանքները, բայց մեզ Ավետարանը հիշեցնում է, որ պետք չի մոռանալ։ Մենք եթե մոռացանք, թե ինչ բան է հալածանքը, մենք նույնիսկ քրիստոնյա լինելու հնարավորություն չենք ունենա, ճշմարիտ կերպով։ Եվ ասեմ, թե ինչու, առավել բացեմ, եթե այսօր նույնիսկ մենք չունենք իրական հալածանք, որ մեր կյանքին վտանգ սպառնա քրիստոնյա լինելու համար, ապա այսօր էլ ուրիշ հալածանք կա, հոգևոր հալածանք կա, որ պակաս անտանելի չէ, քան մարմնավոր հալածանքը։ Դեռ մի բան էլ ավելի դաժան է, որովհետև մարմնավոր հալածանքը իմ մարմինը կվերցնեն, կսպանեն, կյանքս կվերցնեն, բայց ես հավիտենական կյանք կունենամ, իսկ հոգին հալածողները, նրանք, ովքեր որ հոգին կարող են սպանել, այս հալածանքներն ավելի դաժան են։ Ավետարանն ինքը մեզ ուշում է, որ մի վախեցեք նրանցից, ովքեր որ ձեր մարմինը կարող են սպանել, ձեր մարմնին կարող են վնասել, առավել վախեցեք, սարսափեք նրանցից, ովքեր որ ձեր հոգին կարող են կորստյան տանել։ Ինչպես կարող է քրիստոնյան հալածանքի մեջ չլինել, եթե ինքը այսօր տեսնում է իր հայրենիքի, իր քրիստոնյա ժողովրդի մեղսալից կյանքը, եթե այսօր տեսնում է, թե ինչպես է մեղքը, մոլությունները, ինչպես են դառնում սովորական մի բան, ինչպես են համատարած կերպով քարոզվում անառակությունը, ընտանեկան արժեքների ոտնահարումը, ինչպես կարող է քրիստոնյան հալածանք չզգալ, չհալածվել, ներքին խնդիրներ չունենալ։ Ի վերջո Հովանեսի ընդհանրական առաջին նամակի մեջ է, չէ՞, ասվում, այս աշխարհը չարի մեջ է, չարի իշխանության ներքո է, եւ եթե մեկը ուզում է սուրբ կյանքով ապրել, ինքը արդեն իսկ հալածանքների մեջ է, որովհետեւ շատ դժվար է պատկերացնել մեկին, ով ուզում է սուրբ լինել, չխափել, արդար լինել, եւ ինքը խնդիր չունի, կարելի բան է արդյոք սա, իհարկե հնարավոր չէ, բոլոր նրանք, ովքեր որ ուզում են արդարությամբ ապրել, իրենք արդեն իսկ մեծ խնդիր ունեն, որովհետև շատ դժվար է լինելու անձնական կարիերայի աճ գրանցել, լավ աշխատանք ունենալ, գումար վաստակել, հասնել բարվոք ինչ-որ կյանքի, ապահովել քո տունը ամեն ինչով, եթե դու կատարյալ արդարությամբ ես շարժվում, ամեն քայլափոխի դու խնդիր ես ունենալու։ Նույնը նաև Հիսուսի անվան համար, շատերը նույնիսկ այսօր սկսել են ծաղրել մարդկանց, ովքեր որ պարզ հավատք ունեն և հավատում են ու բարձրազանում են իրենց հավատի մասին, որ իրենք հավատում են Տեր Հիսուս Քրիստոսին։ Բոլոր այս դժվար իրավիճակների մեջ հայտնված մարդկանց Հիսուս ասում է, ցնծացեք և ուրախացեք, որովհետև երկնքում ձեր վարձը շատ է, քանի որ այսպես հալածեցին մարգարեներին, որոնք ձեզանից առաջ են եղել։ Հիսուս սա ասում է առաքյալներին, հիշեցնելով բոլոր նախորդ մարգարեներին, չգիտեմ, Եզեկիել, Զաքարիա, Երեմիա, Եսայա, բոլոր մարգարեներին, ովքեր որ միշտ էլ հալածանքների մեջ են եղել, որոնցից շատ-շատերը, գրեթե բոլորը, նաև սպանվել են իրենց ժողովրդի կողմից։ Եվ այսօր, երբ որ մենք Ավետարանը կարդում ենք, ոչ միայն այդ մարգարեներին ենք հիշում, այլ նաև բոլոր առաքյալներին, բոլոր այն նահատակներին, ովքեր որ քրիստոնեության համար իրենց
կյանքը չխնայեցին։ Այս քրիստոնյաների այդ նահատակ սուրբերի շնորհիվ է, որ մենք այսօր քրիստոնեությունն ունենք։ Տերտուղյանոս Հայրապետն է ասում, որ այս նահատակների արյունը եկեղեցու սերմն է, հավատքի համար սերմն է, որի վրա հետո մեծ հավիտենական կյանքի ծառը պիտի հաճի։ Այս պահին, սիրելիներ, կարծես թե ավարտում ենք մեր հիմնական ասելիքը և փորձում ենք արդեն դառնալ մեր սիրելի ռադիոընկերների հարցերին։ Առաջին հարցը հնչում է այսպես. Զիվորմած և մարդասեր ես Աստված գոլով, ինչ է նշանակում այդ գոլով բառը։ Լինելով նշանակում է, որովհետև ողորմած ես և մարդասեր ես Աստված լինելով, այս է գոյ բառն է, լինել բառն։ Երկրորդը, աղոթելիս հոգևոր իմաստության պակաս եմ զգում, ինչպես խորհուրդ կտաք լրացնել այդ բացը։ Ես աղոթելիս ինչ-որ իմաստության մասին չեմ էլ մտածում, գիտեք, աղոթելիս ես աղոթում եմ, որ Աստված ների իմ մեղքերը։ Հիմա Տեր Մարկոսն է խոսում, չէ՞, ռադիովեմում ես պահին։ Ես ինքս մեղավոր մեկն եմ, ես աղոթելիս խնդրում եմ Աստծուն, որ իմ մեղքերը ների, որովհետև ես այն չեմ, ինչ որ դուք տեսնում եք կամ լսում եք, որովհետև եթե ձեզանից չաչարտեն իմանան, թե որքան մեղավոր մեկն եմ ես, միգուցե այլևս այս հաղորդումն էլ չփորձեն լսել, բայց հիմա Աստված այդքան ողորմած է եղել, որ փակի մեղավոր մեր կողմերը և թույլ տա տեսնել այն, ինչ որ մենք ցույց ենք տալիս։ Եվ բայց մենք լավ գիտենք, թե ով ենք, չէ՞, ուրեմն ինչ իմաստության, ես իմաստուն չեմ և իմաստությունը չեմ ուզում աղոթելիս, ես խնդրում եմ Աստծուն, որ իմ մեղքերը ների, այդքան բան։ Իսկ իմաստություն, եթե մեր մեղքերը ներվեն, ինձ թվում է իմաստությունն էլ կգա։ Երրորդ հարցը, երբ մայրը անիծում է իր աղջկան, ինչ է լինում այդ անեծքի հետևանքը։ Հիմա ես անեծկաբան չեմ, այսպես ասեմ, բայց խնդիրը հետևյալն է, երկու կողմ ունի սա, երբ մայրը անիծում է աղջկան, ընդհանրապես երբ որ մեկը ինչ-որ վատ բառ է ասում մեկ ուրիշին, վնաս կա թե ասողի և թե լսողի հանդեպ։ Պարզապես, եթե լսողը քրիստոնեական հավատքի գրող մեկն է, իր վրա ոչինչ էլ չի լինի, իրեն ոչ մի բան էլ չի վնասի, որքան էլ անիծեն, թուխտուգիրան են, խոսեն, չգիտեմ, ինչ կուզեն, չարախոսեն, և եթե հատկապես քրիստոնեական կրոնի հավատքի պատճառով է այդ չարխոսքը կամ նույնիսկ անեծքի, ինչպես որ ես շատ անգամ տեսել եմ ցավոք սրտի, ուրեմն թող խաղաղ լինեն, այստեղ էլ Հիսուսի անվան համար չարչարանքներ կրելու օրինակն է պարզապես։ Իսկ ով որ անիծում է, այ իր համար շատ եմ ցավում, որովհետև իր անեծքը առաջին հերթին իրեն է դառնալու, իրեն է վնասելու։ Փորձեք նույնիսկ այդ անեծք անողի համար, անեծք ասողի համար աղոթել, խեղճ մարդիկ են, իրենց համար պետք է աղոթել։ Չորրորդ հարցը, ինչու է պետությունը թույլ տալիս, որ կրոնական հարանվանությունները, այդ թվում ավետարանչական եկեղեցին, զարգանա և գոյություն ունենա հայ առաքելական եկեղեցու հետ զուգահեռ, որովհետև այդ բոլոր կառույցները պետությունից անջատ կառույցներ են, այսին իրավական առումով սահմանադրության մեջ հաստատված է, մարդու խղճի, մտքի, հայացքների ազատություն կա, չէ՞։ Անշուշտ ես կողմնակից եմ, որ միայն առաքելական եկեղեցին լինի, բայց իրավունք չունենք, մարդիկ ազատ են։ Եվ ի վերջո, ինչ տարբերություն պետականորեն տրված է այդ, թե տրված չէ։ Եթե մարդը ճշմարիտ հավատքից շեղված է, ուզում է պետությունը արգելի էլ, ինքը գնալու է իր ճանապարհով, իսկ պետությունը չի կարող չթողնել, որովհետև մենք համարվում ենք դեմոկրատ ժողովրդավար պետություն, և ուրեմն ինչպես կարող ենք ստիպել, որ բոլորը միայն մի եկեղեցի գնանք, կամ ինչպես կարող ենք արգելել, ասենք 10,000 հոգանոց համայնք ունեցող ինչ-որ հարանվանության, որ ինքը հաստատված չլինի, պարզապես իրավունք չունենք։ Հինգերորդ հարց, ինչ մեղավորություն ունի այն երեխան, որ ծնվել է մուսուլմանների ընտանիքում և հնարավորություն չունի ճանաչել ճշմարիտ Աստծուն Հիսուս Քրիստոսին։ Այս մենք մտքի մարզանք ենք սկսել անել, ժողովուրդ, ուրեմն ես այս հարցերը միշտ ասում եմ, որ մտքի մարզանքի պես բաներ են, որովհետև չեմ կարծում հենց այս հարցը տվողը ինքը անձամբ այդպիսի օրինակ գիրի, ես չգիտեմ ինչ է լինելու, անկեղծ չգիտեմ։ Պողոս Առաքյալը ասում է, որ իրենք իրենց խղճի դատաստանով են դատվելու, որովհետև մուսուլմանների մեջ էլ, մահմեդականների մեջ էլ լինելու են մարդիկ, ովքեր որ բարի են լինելու, արդար են լինելու, մարդասեր են լինելու, եմ լինելու են մարդիկ, ովքեր որ սրիկա, չար, դրողքի բաժ են լինելու, ուրեմն պետք չի միայն քրիստոնեության չպատկանելու համար կախել մարդուն, ասել որ վերջ, դու հավիտենական կյանքի զրկված ես ու էլ հնարավորություն չկա, վերջ։ Ես կարծում եմ, որ փրկություն բոլորին էլ կարող է հասնել, պարզապես նաև վստահ չեմ, որ իր կյանքում ոչ մի առիթ չի ունենալու Տեր Հիսուս Քրիստոսի մասին լսելու, բայց այստեղ էլ հարցը ավելի բարդանում է, ե որ լսեց ինչ, իր ամբողջ մշակույթը, իր ամբողջ ընտանիքը մահմեդականության մեջ է, ինչպես թողնի, ուրեմն կան բացառիկ դեպքեր և շատ հետաքրքիր աշխատություններ էլ կան իսլամի և քրիստոնեության հարաբերակցության, իսլամ և Հիսուս Քրիստոս այս հարաբերակցության, թե ինչպես նաև տարբեր դեպքեր գրանցվել են, որ մահմեդականությունից մարդիկ դառնում են քրիստոնեության, անել դա, չանել և այլ։ Վեցերորդ հարցը, երբ քահանան իրավունք ունի ըստ հայոց եկեղեցու կանոնագրքի մկրտված քրիստոնյային զրկելու սուրբ հաղորդությունից,
Եվ ընդհանրապես իրավունք ունի նման քայլի դիմելու, թե դա եպիսկոպոսին է արտոնված։ Ուրեմն, սիրելի ունգնդիր, իրականում հաղորդությունից զրկելու համար շատ լուրջ, սարսափելի լուրջ պատճառ պիտի ունենա որևէ մեկը այդ քայլին գնալու համար։ Հաղորդությունից զրկել կարող է եպիսկոպոսը, սա միանշանակ է։ Օրինակի համար, եթե վիդի որոշում կայացի, որ այսինչ դեպքերում հավատքի SSS շեղումները ունեցող մարդիկ այլևս հաղորդություն չպիտի ստանան, սա որոշում է եպիսկոպոսը։ Բայց կան դեպքեր, երբ որ խոստովանահայրը, օրինակի համար, թույլ չի տալիս, որ իր խոստովանազավակը մոտենա հաղորդության, որովհետև ինքը գիտի, որ պատրաստ չի, որովհետև գիտի, որ իր ասած այսինչ հարցերի մեջ թերացել է, ծույլիկություն է արել և չպիտի մոտենա։ Ուրեմն, սա էլ է, չէ՞, հաղորդությունից զրկել համարվում։ Ուրեմն, կան դեպքեր, երբ որ քահանան ինքը կարող է որոշել, կամ մեկը գալիս է հաղորդության հարբած վիճակում, մտել է հարբած վիճակում եկեղեցի, տեսել է այնտեղ շարք են կանգնած, գնացել են մի բան ստանան, ինքն էլ է գնացել ստանու, այդ տեղ չեն գնալու հարցնենք եպիսկոպոսին թույլ կտակ հաղորդությունից զրկենք, թե չէ, իհարկե չպիտի թողնես։ Կամ մեկը անպարգեշտ պահվածքով, զբոսնելով, ծամոն ծամելով եկել է, ուզում է հաղորդություն ստանա, ի՞նչ հաղորդություն տալու մասին է խոսք, պիտի ճանապարհես, բայց բոլոր այդ դեպքերում սիրով, նույնիսկ եթե պիտի պախարակող խոսք ասես, քննադատող խոսք ասես, չպիտի մոռանաս, որ այն, որ նույնիսկ այդ մարդը հարբած վիճակում եկել է եկեղեցի, էդ էլ լավ է, լավ է, որ եկեղեցի է եկել ու ուրիշ տեղ չի գնացել։ Միևնույն է, մենք պիտի առիթը բաց չթողնենք ճշմարտության մասին այս մարդկանց հետ խոսելու։ Շնորհակալություն հայտնենք մեր բոլոր ունգնդիրներին և պարզապես Աստուծո օրհնությունն ու սերը հայցենք ամենքի հետ։ Մնաք խաղաղությամբ։Վեմ ռադիոկայանի եթերում հոգևոր զրույցներ ավետարանի շուրջ հաղորդաշարներ, այն ձեզ ներկայացրեց Մարկոս Քահանա Մանգասարյանը։